Աստված վկա, եթե մի բառ սուտ եմ ասում։ Տեսեք, այսօր ամսի 19-ն է, չէ՞։ Գրպանումս ոչ մի կոպեկ, երեկ էլ չկար։ Ամսի 14-ից ես պարտք եմ, ամսի 14-ին արդեն պետք է ես մուծեի, օրեկան ստեղ մուծում եմ, պարտք եմ։ Լավ ա, էս տերը համաձայնվում ա, սպասում ա տան վարձը։ Աստված վկա, ան, երկնքի առաջ առջև եմ ասում, ան։ Ոչ երեկ, ոչ երեկ չի առաջ, ոչ էլ այսօր։ Ոչ մի բան չկա ստեղ իմ էս սենյակի մեջ, սա տուն, սա սենյակ է, էլի հանձնել եմ։ Ոչ, ոչ էլ ծխախոտ, գոնե ծխախոտ լիներ։ Ու գլխավորը անձնագիր չունեմ փաստաթուղթ, որ սատանի տականքը հրահանգ ա տվել անձնագիր չտան ինձ։ Հանցավոր հրահանգ, սատանա Նիկոլ, սատկվես։ Բազմիցս ասել եմ, դու Հայաստանի քաղաքացի ես, Երևանում ոնց նույն բանը ոնց որ գան մուսրները ձեռքիցդ խլեն քո անձնագիրը, վերջ։ Ոչ մի բան չես կարող անել, առանց անձնագիրի ինչ կարող ես անել։ Բայց հաշվի առ, որ դու ուրիշ երկրում ես գտնվում։ Նույն բանը արել է այդ բոզի տղեն։ Ծնունդդ քուվի Նիկոլ, քունեմ ընտանիքդ։ Ու այդ բոզի տղեն իրան 11 միլիոն դրամ, այսինքն 30,000 դոլար իրան պարգևավճար, չհասկացա։ Ինչի համար բոզի տղա, որ լավ ես Հայաստանը կործանում, այդ բոզի տղա Արարատ չէ, Ագրիդակ, թուրքական անվանումը Արարատ սարի, Միրզոյանը, որին գիտեք ինչքան եմ օրենքի կարգով դիմել, ինչքան ժամանակ առաջ, որ օրենքով գրած է այդ բոզի տղու կայքում, գրած է արտգործնախարարության իբր, անձնագրերը ուղարկում են իրանք, FedEx-ի գրեր, բաներ նշած։ Քունեմ ընտանիքդ, Միրզոյան բոզի տղա, ընտանիքով քունել ա պետք դրան, ընտանիքով ա դրանց քունել, վերացնել։ Բոզի տղա 7 միլիոն դրամ պարգևա, ինչի համար, ինձ անձնագիր չտալու համար։ Ընտանիքդ քուն է, քունեմ յուրաքանչյուրին, ով որ էս, ով որ Հայաստանում, յուրաքանչյուրին, ով էս այս կամ այն կերպ Նիկոլի կողմնակից ա, քունեմ ընտանիքները, քունեմ ծնունդները, մտնեն ձեզ վերացնեն, քունեմ ձեր կերած կաթը, թուրք կլինի Պուտինը, քունեմ ձեր ընտանիքները։ Էս ա ձեր Հայաստանը, քունեմ Հայաստանը, եթե Նիկոլ քունեմ ծնողա քունածը, պետք ա տիրի վարչապետի աթոռ զավթած։ Ձեզ ինչքան քպական կա, քունեմ ընտանիքներդ, ձեզ չէ, չէ, ընտանիքդ քունվի, կերածդ կաթը քունեմ ես։ Ինչքան կառավարությունում մարդ կա, քունեմ ընտանիքներ, մենակ ձեզ չէ, քու ընտանիքներով քունեմ ես ձեր, Անդրանիկ այդ բոզիտը, քունեմ գերդաստանդ, քունեմ ընտանիքդ սաղ, քունեմ։ Ինչքան քպական կա, մտնեն դրսից, ձեզ քունելով սա, ձեր մերը, քունեն ընտանիքներդ ու սատկացնեն ձեզ։ Քունեմ Հայաստանը վերանա, վտանգ ա, ինձ խանգարում ա, քունեմ Հայաստանը, քունեմ ձեր մաման, ով կկարծի, թե յուրաքանչյուրը ձեզ, ով որ այսօր իմ խեռիցս ավելի կարևոր եք, քունեմ ձեր ընտանիքներով, քունեմ ձեր Հայաստանը, վերանա ձեր Հայաստանը։ Էն ինչ որ ղարաբաղցիքի հետ կատարվեց, ձեր հետ կատարվի։ Էն որ չեն ասում այդ մուսրները, ընտանիք ենք, քունեմ ձեր ընտանիքները, քունեմ, որովհետև իրանք ոչ միայն ինձ են վատում, ինձ են սպանում, իմ ընտանիքն է սպանում, քունեմ ընտանիքները, ինչքան մուսր կա, քունեմ ընտանիքները, քունեմ ընտանիքները, դուք քունեմ ձեր ընտանիքները, էս Նիկոլ Բոզի տղու գլխավորությամբ ինձ այսօրն եք գցել, քունեմ ձեր ընտանիքները, վերանաք, քունեմ ձեր ընտանիքներովդ, վերանաք, ձեր Հայաստանով, ձեր Խույաստանով։